Հիմա ինչի համար եք բերման ենթարկում քաղաքացուն? Գնացեք ստեղից։ Ձերքս մի կպեք, չգոռեք ինձ վրա։ Դավիթ եմ վերցում եք։ Այ քեզ բան հարց եմ տալիս, պատասխանեք, ես լրագրող եմ։ Ինչ եք մի կպ։ Հերոկանլի։ Մի սատ, ինչ եք խփում լրագրողին։ Սա ինչ ձև է։ Ինչ եք բերման ենթարկում։ Ես լրագրող եմ, խնդրում եմ պարզաբանել։